Այս գիշեր փոփոխական ինտենսիվությամբ մարտերը շարունակվել են ճակատային գծի բոլոր ուղություններում։ Առավել համառ գործողություններ են ծավալվել Շուշիի մերձակայքում և հարավարեւելյան հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները թշնամուն հասցրել են թիրախային հարվածներ, հետ մղելով առաջխաղացման բազմակի փորձերը։ Տարբեր ուղություններում ծավալված մարտերի ընթացքում ոչնչացվել է թշնամու մեծաթիվ կենդանի ուշ, 4 տանկ, 20 միավոր այլ զրահատեխնիկա, 11 միավոր ավտոտեխնիկա, 2 անոթաճու թռչող սար։ Լուսադեմին դիտարկվել են հակառակորդի տեխնիկայի և անձնակազմի կուտակումներ ճակատային գծի հարավարեւելյան և հյուսիսարեւելյան հատվածներում։ Նախորդ օրը նույնպես համառ մարտեր էին ընթացել Շուշիի մերձակայքում։ Երեք օրվա գիշեր ու ցերեկ մղվող պայքարում հայկական կողմին հաջողվել էր հետ մղել հակառակորդի հարձակումները, բայց հակառակորդը նոր ուժեր և միջոցներ էր ներգրավել։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Շուշի քաղաքի մոտակայքում ճանապարհների ուղղությամբ թշնամուն հաջողվել է մոտենալ։ Ծանր մարտեր են ընթանում, որպեսզի Շուշին դիմակայի մնական գուն։ Մենք դիմադրում ենք հերոսաբար ու եթե անգամ նահանջում ենք, պետք է պահենք մեր մարտունակությունը, ասել էր Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը նախորդի ճեպազրույցում։ Միևնույն ժամանակ մարտեր էին ընթացել Շուշիին մոտեցող ուղություններում, Քարինտակում, Լիսագորում և այլ հատվածներում։ Նախորդային զրահատեխնիկայով հարձակման փորձեր եղել Մարտունիի ուղությամբ թշնամին փորձել էր առաջ գալ նաև Բերձորից հարավ։ Այս ուղությամբ ընդ որում մեր ստորաբաժանումները ոչ միայն հետ էին շպրտել հակառակորդին, այլև որոշակի բարելավում իրականացրել։ Գիշերվա ընթացքում մարտական գործողությունների զուգահեռ հակառակորդը հրթիռահրետանային համակարգերով թիրախավորել է նաև մայրաքաղաք Ստեփանակերտն ու Շուշին։ Հատկապես ինտենսիվ հրթիռակոծվել է Ստեփանակերտը, հեռահար հրթիռների 8 հարված է հասցվել քաղաքի ուղությամբ։ Նախնական տվյալներով տուժածներ չկան, կան ավերածություններ։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում դիմավորել եմ կյանքիս ամենածանր լուսաբացերից մեկը։ Մեր հայրենիքի պաշտպանների հետ կանգնած ենք մինչև վերջ, կենաց մահու պայքարը շարունակվում է։ Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նախորդին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Էրդողանի հետ հեռախոսով քննարկել է Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Նախագահները փոխադարձ պատրաստակամություն են հայտնել համագործակցել հակամարտության խաղաղ լուծմանը հասնելու համար։ Ռուսաստանի նախագահ Էրդողանին տեղեկացրել է Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների հետ միջարկ հեռախոսային կապերի մասին։ Հաստատվել է հակամարտության խաղաղ լուծմանը հասնելու նպատակով համագործակցության փոխադարձ պատրաստակամություն։